Հայաստանի ազգային ագրարային համալսարանը հայտարարում է 2017-2018 ուստարվա ցերեկային ուսուցման ընդունելություն 30 մասնագիտություններով։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման համաձայն 21 մասնագիտությունների գծով սահմանվել են արտոնյալ պայմաններ։ Դիմորդները վճարովի համակարգ կարող են ընդունվել հայտագրելով ատեստատի ավարտական կամ տարեկան գնահատականները, իսկ անվճար համակարգ հանձնելով 1 կամ 2 միասնական քննություն։ Ճարտարագիտական 2 և տնտեսագիտական 3 մասնագիտությունների գծով դիմորդները կարող են ընդունվել վճարովի և վճար համակարգ հանձնելով 1 միասնական քննություն մաթեմատիկա առարկայից։ 2 միասնական քննություն հանձնելու դեպքում դիմորդները կօգտվեն առաջնահերթ ընդունվելու հնարավորությունից։ Հաստատախտերն ընդունվում են մինչև հունիսի 1-ը։ Դիմել՝ Տերյան 74, հեռախոս 54 05 96։